LA General ապահովագրական ընկերությունը ընդլայնում է իր ծառայությունների շարքը։ Այսօր դիմելով LA General ընկերություն դուք կարող եք ապահովագրել նաև Բեռնատար ավտոմեքենաներ, տրակներ, շուկայի ամենացածր գներով։ Ուշադրություն, LA General ընկերությունում ապահովագրված Բեռնատար ավտոմեքենաները իրավունք ունեն տեղափոխել իրենց ապրանքատեսակները Միացյալ Նահանգների 48 նահանգներ։ LA General, վստահելի ապահովագրական ընկերություն։ Զանգահարեք LA General Insurance. Central Optical անունը տնօրինությամբ Լևոն Ավակյանին, հայտնի հայ գաղութին Գլենդելի և մոտակա շրջաններում ավելի քան 34 տարիներ։ Լևոն Ավակյանը վկայված է Master Optic-ն և Կալիֆոռնիա Բորդի վկայագրերով։ Նա իր հրաշք ձեռքերով և արդիական գործիքներով տեղում է պատրաստում բարձրորակ ակնոցները։ Մենք ունենք ակրոսների ճոխ ընտրանի, որը կգոհացնի յուրաքանչյուր բարձրաճաշակ գնորդի։ Լևոն Ավակյանը նաև կոնտակտ լինզերի հիանալի մասնագետ է։ Համեցեք Central Optical, հեռախոս 818-240-7772։ Ինչ գեղեցիկ է գույնը ծորենի և ինչ անուշ է բուրմունքը հացի։ Շուշան լավաշ, մեր ավանդական հանուհոտ ուղունեցով հայկական հացը, ձերքով պատրասված շուշան լավաշ հացը, մեր պապիրի սիրած հացը։ Բարեկամ, Անայիտ հիմնադրամի նպատակն է Հայաստանում բարելավել ընտանիքների սոցիալական վիճակը, նպաստելու համար ծնունդների աճին։ Հիմնադրամը 2000 թվականից օգնում է Հայաստանի մարալի քաղաքի հղի կանանց և նորածիններին։ Ֆինանսական օժանդակությունը անապահով հայ ընտանիքին քաջալերում է երեխա ունենալ։ 1.5 միլիոն զոհերի դիմաց, 1.5 միլիոն երեխայի ծնունդ։ Սա է հիմնադրամի առաքելությունը։ Նվիրատվությունների կամ անձնապես երեխաներին հովանավորելու համար զանգարել 818-409-0655 համարով։ Մայրերը և երեխաները ձեզ են սպասում։ Հարգելի բարեկամներ, բժիշկ Հարություն Մգրչյանի ադամնաբուժարանում կատարվում են ադամների նրվերի հերացում, ռութ քնալ, ադամների շաբիկների և գամուչների պատրաստում, կոսմետիկ պոմպներ, գերծ ադամնաշարեր և լինդերի բուժում։ Ընդունվում են տարբեր տեսակի ապահովագրություններ և մեդիկյալ։ Հասցեն է 12512 Վիկտորի Բուլվարդ, Նորթ Հոլիվուդ։ Հեռախոս 818-753-9994։ Նորություններ ինշուրանսի ասպարեզում։ 3 մեքենա ինշուրանս, ընդամենը $300, տարեկան։ 5 մեքենա, ընդամենը $450, տարեկան։ Հավատացիք։ Ուսով եմ չէ հավատացիք։ Հավատալով նման մանկամիտ գովազդերին, տարեկան 10 միլիոնից ավելի ապահովագրվողներ լիարժեք չեն ասում պատարի դեպքում։ Մի փորձեք խնայել ապահովագրվելուց։ Հակառակ դեպքում ապահովագրությունը ձեզ չի խնայել։ LA General Insurance. Առողջ ծնունդ, առողջ մարմին, առողջ միտք. Western Gourmet smells so good. Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, ես Համլետ Ներսյանը, սկսում եմ հերթական հաղորդումը Հայտուն հեռուստաժամով։ Սիրելի բարեկամներ, մենք աշխատում ենք բազմազանության շրջանակների մեջ մնալ մեր հեռուստացրագրերի հաղորդման ժամանակ, սակայն մի թեմա կա, որ մեզ համար շատ հոգեհարազատ է և ամեն առիթի դեպքում, հնարավորության դեպքում վերադառնում ենք այդ թեմային, որը հետևյալն է։ Մենք միշտ փորձում ենք ձեզ ներկայացնել այնպիսի տվյալներ մեր անցյալից, որոնք շատ կարևոր են եղել մեր պատմության մեջ և ոչ նշանակություն են ունեցել մեր ժողովրդի պատմության ընթացքում և որոնց ազդեցությունը մինչև այսօր մենք զգում ենք։ Եվ այդքանով է պատմությունը մեզ համար շատ կարևոր, որ պատմության ընթացքում տեղի ունեցած բոլոր կարևոր դեպքերը իրենց հետևանքներով այսօր ազդում են մեր վրա։
մենք առաջիկա շաբաթների ընթացքում խոսենք ներկայի մասին եւ ապագա քաղաքական երևույթների մասին, բայց այսօր մեր թեման կրկին կլինի հայ ժողովրդի պատմության մեջ ամենավճռական դարերից մեկի երկրորդ դարի մասին, որը վերջ այսօր կլուսաբանի մեր սիրելի պատմաբան Գևորգ Նազարյանը։ Գևորգ, շնորհակալություն, որ եկար։ Շնորհակալություն։ Այսքան տեղեկություն մեզ տալիս ես, մենք պիտի կարողանանք հիշենք, օգտվենք այս ամենից։ Անցյալ մեր հաղորդման ժամանակ, մի երկու շաբաթ առաջ էր, մենք եկանք հասանք արշակույների տոհմի կարևոր մի շրջան, երկրորդ դարի սկիզբ, և հասանք Վաղարշ առաջին թագավորին, որը հետևեց աշխատարին ու պարտամասիրին։ Վաղարշ առաջինը, ինչպես մեզ ասացիր, թագավորել 1017-ից մինչև 140 թվականները երկրորդ դարի սկզբում։ Դե հիմա խնդրում եմ մեզ պարզաբանի, թե Վաղարշ առաջինը ինչ լավ բաներ արել և ինչպես ընթացավ նրա թագավորության այդ տարիները։ Այո, իսկապես շնորհակալություն։ Այո, շատ ճիշտ ձևով ասեցիր, որ մենք կանգ առանք Վաղարշ առաջինի թագավորության ժամանակաշրջանում, որը տևեց մինչև 140 թվական, մենք իհարկե խոսեցինք բոլոր առաջին այդ մեր արշակունյաց արքաների մասին, որոնք հաստատեցին նոր արշակունյաց մեր գահատոմը, և իսկապես Վաղարշը շատ հզոր արքա դուրս եկավ, երկար գահակալեց, փաստորեն ավելի քան 23 տարի, 117-ից մինչև 140 թվականը, և նաև մենք խոսեցինք, որ հիմնեց Վարդկեսավան այդ հին ավանի հիման վրա նոր քաղաք, որ Վաղարշապատ իրեն անունով, որը հետագայում հենց դարավ նոր հայոց մայրաքաղաքը, ի տարբերություն հին Արտաշատի, որը Արտաշեսներ հիմնեն։ Կներեցեմ, ուզում ընդհատել, ուղղակի մի փոքր մեջբերում, որը դարձավ մեր հայ ժողովրդի 24 մայրաքաղաքներից մեկը։ Մեկը, այո, շատ ճիշտ է, այո, իհարկե, նույնիսկ այդ 24 դինն է թերևս վիճելի է, որովհետև օրինակ արքաներ կան, որ օրինակ Մծբինը հիմնադրեցին, Հանձինս, ասենք, Տրդատ առաջինի, կամ բանը Մծուրքը էլի Սանատրուկի ժամանակ, ուզում եմ ասեմ, այդպես տարբեր քաղաքներ կան, որոնք թերևս դրանք էլ իրենց գահակալության ժամանակ մայրաքաղաքներ են եղել, այսպես ասած գահակալություն, շատ կարճատև, օրինակ Մծուրքը գիտենք երկրաշարժից է քանդվել, Մծբինը տարբեր պատերազմներից, ասենք լինելով միջագետ հայոցում, այսպես ասած շատ ոտնատակ տարածքում էր, մի խոսքով դա դեռևս շատ, իսկապես տենց գիտես ասում են, չէ, Հայաստանին իբրև թափառող մայրաքաղաքների երկիր, այդպես ասացված կա, իհարկե Հայաստանի մասին շատ տարբեր ասացվածներ կան, օրինակ Վիրգելիոսը, հայտնի այդ հռոմեացի բանաստեղծը, նաև ասել է կամուրջեր չհանդուրժող մայրարաքսի պես երկիր, այսինքն հայերը ոչ մի օտար լուծ չեն հանդուրժել և միշտ ապստամբել են, և իրենց փորձից հենց այդպես թևավոր խոսքեր է ասել։ Եվ դրան ավելացնեմ նաև, եթե գետը կամուրջ չեր հանդուրժում, հայ մարդն էլ լուծ չեր հանդուրժում, ճիշտ է Սասունցի Դավիթի կերպարն է, ոչ մի Սասունցի տրիտակով չեն կանձնում, հիմա չգիտեմ դա լավ է թե վատ։ Սրպազան խենթեր է, այո, իսկապես, և մեր պատմությունը միանշանակ դա է ցույց տալիս, հիմա էլ ինչ-որ պետք է խոսենք, պարզապես լրիվ դրա ակնհայտ ուրեմն օրինակներն են, և այո, շատ փաստորեն Վաղարշ մեր առաջին արքան իշխեց մինչև 140 թվական, և դրանից հետո այս ուրեմն ինչպես քիչ առաջ ասեցինք, եւս այդ օտար զավտիչները փորձում էին էլի իրենց այսպես ծրագիրները հայքում առաջ տանել, և դեռևս չէին հանդուրժում այն փաստի հետ, որ հայքը ինքնուրույն ինքնիշխան թագավորություն է, և իրենք ուզում էին իրենց հաստատեին, մասնավորապես այդ ժամանակ այդ երկու հսկա գերտերությունները, որոնք հարևան էին հայքին, դա արևմուտքում հռոմեական կայսրություններ, իսկ արևելքում, հարավ արևելքում դա պարթևած տիրություններ, և մենք գիտենք, որ այս ժամանակ հայոց արքունիկը իհարկե որոշ չափով հավասարակշռված քաղաքականություն էր վարում, բայց կարելի է ասել ավելի հարում էր դեպի պարթևած արքունիկը, դա բնականաբար երկու ուրեմն թագավորություններում էլ արշակունյաց տոհմներ իշխում,
Եվ պաստորեն 140-ականների սկզբերին, 141 թվականին Հռոմը ևս փորձեց իրեն, ասպես ասած, ազդեցության սահմանները ճշգրտել հանձինս հայքի, և ուրեմն մասնավորապես էլի հայազգի մեկը կար անունով Սոհեմոս, որին ինքը հայտնի, այսինքն մեծամեծ էր հենց բուն Հռոմում, ինքը ծերակույտի անդամ էր, կոնսուլ, ինչպես ասեցինք, Արտաշիսյաններից մասնավորապես սերվում էր, և Հռոմը պարզապես վաղարշ առաջինից հետո իրեն թեկնածությունը առաջ քաշեց, որը չընդունվեց, սակայն պարզապես ավելի ճնշում գործադրելով, ուժով պարզապես իրեն այսպես դրեցին հայոց գահին, և երբ որ ինքը բարձրացավ հայոց գահ, ըստ հայկական օրենքի նա վերանվանեց Տիգրան, և հայտնի է Տիգրան Վերջին կամ Տիգրան 7-րդ, այսինքն նա եղավ Տիգրան 7-րդ, մեր Վերջին Տիգրան անունը կրող, իհարկե կարելի ասել այդքան էլ մեծն Տիգրանի անունը կրելու համար այդ մեծ պատասխանատվությունը, չգիտեմ, պատմության հլը գնահատականը դա հարցական է ինքը ստանձնեց թե ոչ, բայց համենայն դեպս նա ևս իրեն այդ հռոմյա մեծ քաղաքականությունով դրսևորեց, գոնե մեր նախարարները այդպես իրեն դիտեցին, դա դեռևս նաև նրանից էր գալի, որ ինչպես ասեցինք, երկար տարիներ պաստորին իր ամբողջ կյանքը այդ մարդը անցկացրել էր Հռոմում, և բնականաբար նա պետք է այդ գիծը բռներ, և մի փոքրիկ դրացումանեք, որ մեր հեռուստադիտողների համար պարզ լինի, ոչ մասնագետների համար, խնդիրն այն է, որ այդ դարերում հռոմեացիները շատ ցեղական ցակում ունեցող, տոհմական ցակում ունեցող երիտասարդների տանում էին իրենց մոտ, պատրաստում էին, կրթություն էին տալիս, ինչպես հետագայում Տրդատ երրորդի պիտի անեին, և պատրաստում էին հռոմեան մեծ ապագա իշխանավորներ, նույն անում էին պարսիկները, այդ դրանից է գալիս, թե ինչու Սոհեմոսը ունի հռոմեական անուն և հայ է ազգությամբ, կարծեք Սիբիրից գնանք մեր հայկական արյունով մեկին ճարենք, որ Հայաստան երբեք չի եղել, և բերենք Հայաստան այսօր, որ դնենք գերագույն խորհրդի նախագահ, հասկանում ես ինչ ես գալիս, իսկապես ճիշտ է, ճիշտ է, այո, և դա բացաբաց նա, ինչպես ասում ենք, կարողացավ իշխել բավականին երկար, բայց շատ ճիշտ ես ասում, հիմնականում հենվելով զուտ լեգիոնների ուժի վրա, այսինքն իրեն գահակալության ժամանակ երկու մշտական լեգիոն միշտ տեղակայված էր հենց մայրաքաղաքում և գավառներում, վաղարշապատում, որոնք պաստորեն ինքը հենվում էր այդ լեգիոնականների վրա, որ իրեն ուժը ինքը պահ էր, մասնավորապես 12-րդ և 15-րդ լեգիոնները, դիվիզիաները, որոնք այո այդ պահում էին իրեն իշխանությունը, և նույնիսկ այդ լեգիոնականները արձանագրություններ են թողեբան, փորձելով սիրաշահել տեղի բնակչությունը, նույնիսկ այսպես ցուցադրական կառուցողական աշխատանքներին էին տրվում, բան վաղարշապատում, բան դες բաներ էին անում, մանավանդ Տրդատ առաջինի ժամանակներից, բանի գագարնի կառուցումից հետո, այո այո, շատ հայասեր քաղաքականություն, այո այո, իսկապես, և մենք դրան կանդրադառնանք, ես քիչ հետո նաև նկարներում է շատ հետաքրքիր մի բան կա հենց այդ դրվագի վրա, որ հետագայում Մարկոս Ավրելիոսի ժամանակ, էլի Տիգրան 7-րդի գահակալության ժամանակ, արդեն 180-ական թվականներին, որ բացեց ինքը Մարկոս Ավրելիոսը դա նշում է, որ ասում է, գոնե պետք է հայքը մեզանով անենք, մեր կողմ քաշենք, որ կարանանք պարթևներին դիմակայել և հաղթել արևելքում, դա էր իրենց քաղաքականությունը, այո, Հայաստանը շատ հզոր երկիր էր, շատ հզոր երկիր էր, և հենց իրենք նշում են, շատերն են նշում, որ պաստորեն մենք երկու հիմնական ախոյան ունենք արևելքում, և կարելի ասել ամբողջ հին աշխարհում, դա հայքն է և պարթևները, այո, և պաստորեն պետք է հայքը մեր կողմ գոնե ավելի քաշենք, որ կարողանանք ինձ դեմ մարտնչել, և ինչպես ասեցինք, ուրեմն այդպես շարնակեց, սակայն 161 թվականին Հռոմում ներքին խժդժություններ էին տեղի ունենում, և մեր նախարարական տողմերը փորձեցին գահնկեց անել Տիգրան 7-րդին կամ Սոհեմոսին, և ապստամբություն տեղի ունեցավ, այդ ապստամբությունը հաջողությամբ պսակվեց, և Բակուր աշակունին դարձավ 161 թվականին նոր հայոց արքան,
նա այդպես իշխեց մինչև 163 թվականը 163 թվականում հռոմեացիները կարողացան նորից համախմբվել նորից որոշակի անդոր իրենց մոտ հաստատվեց նորից իրենք այսպես ասած իրենց տեսանկյունից կարգ ու կանոն ուզեցին վերահաստատել եւ նորից վերադարձան Տիգրան 7-րդը բնականաբար լքել էր հայքը վերադարձել էր Հռոմ նրան հետ բերեցին էլի այսպես ասած լեգիոնականների էլի ուժով նա կարողացավ վերահաստատվել Բաքուրը պարտություն կրեց ցավոք սրտի բայց պայքարը շարունակեց իշխան տրթատը տրթատ իշխանը որը շատ հերոսաբար մոտ 1 տարի պայքարեց, բայց սակայն հետո դեռևս պարզ չի ինչ պատճառներով, թե դա պարտություն էր, թե նենգորեն իրեն խափել են եւ գերել են, նա ձերբակալվեց տրթատ իշխանը, բայց նույնիսկ հենց այդ պատմիչները հռոմեացի նշում են, որ իրեն այդ սխրանքների համար եւ այդ քաջաբար պայքարելու համար նա մահապաճի չի ենթարկվում, այլ պարզապես աքսորում են իրեն Բրիտանիա, որը այդ ժամանակ հռոմեական նահանգներից մեկն էր, եւ տրտրատին իրեն փոքրիկ կայազորի հետ աքսորում են հեռավոր Բրիտանիա։ Հենց այդ բրիտանացիներն էլ տրտրատի զարանգորդներն են։ Գրել եմ ես թանգարանում։ Չէ, դա դեռևս այդ անգել, անգեղտուն, անգլների հետ է կապված, այո, շատ ավելի վաղ է, այո, բայց այդ հետաքրքիր է, որ փաստորեն նույնիսկ այդ ժամանակ միշտ այդպիսի կապեր կային, եւ այդպես ուրեմն ինքը աքսորվեց եւ նորից ուրեմն տրդատ 7-րդ Տիգրան 7-րդը վերահառնեց հայոց գահի վրա եւ իշխեց մինչեւ 185 թվական 85-86 այո եւ այդ ժամանակ նա փաստորեն եւս իրեն հիմնական հենարանը այդ հռոմեական ուժներ հռոմեական լեգիոնները որոնք պահում էին իրեն այդ իշխանությունը եւ ինքը այդպես իշխեց Դրանից հետո սակայն Հռոմը զգաց, որ այսպես ասած զուտ հենվելով այսպես այս դրածոյի վրա կարելի ասել, նա իրեն դիրքերն է թուլանում, որտեղ նա չի ընդունվում առհասարակ, եւ մի հատ այսպես ասած համաձայնության եկան հայ նախարարների հետ, եւ Սոհեմոս Տիգրան 7-րդի գահակալությունից հետո գային բարձացավ Վաղարշ 2-րդ արշակունին, այո։ Նա բարձացավ գահին եւ հռոմեացիները բավականին սիրալից իրեն կողմ բռնեցին մեծ այսինքն գումարներ հատկացրեցին նույնիսկ հայոց բանակը հզորացնելու համար դա կախված էր թե փաստորեն պարթևական այդ արշավների հետ որ հռոմեացիները նախաձեռնում էին պարթևների դեմ որ փորձելով չեզոքացնել գոնե հայկական կողմը բայց նաև մասնակիորեն կապված էր այդ հյուսիսային ցեղերի հետ հյուսիսային ցեղերը թե իրենց արևմուտքում իրենց սահմանների վրա այդ տարբեր տեսակի այդ գերմանական ցեղերը, դակերը եւ այլն, որ իրենց բավականին անհանգստացնում էին արդեն, եւ նաեւ հյուսիսային ցեղերը, որոնք գտնվում էին հայքից դեպի հյուսիս։ Այսինքն Ալանաց եւ նման շատ ուրիշ մաներ, այսպես մաներ հյուսիսկովկասյան ցեղախմբերը, այո, որ այդտեղ բնակվում էին եւ միշտ այսպես ասպատակում էին եւ հարցակվում էին այդ տարբեր տեսակի լեռնանցքներից ներս։ Դրա համար զուտ Վաղարշ 2-րդին կարգադրեց Հռոմը, որ ինքը ստանձնի ամբողջ այդ հյուսիսի պաշտպանողական, այո, պաշտպանողական գործը եւ նա դա փայլուն ձևով երկար տարիներ կատարեց, մինչեւ 198 թվական եւ 198 թվականին այսինքն 4 մեծ մարտերից հետո 4-րդ մարտի ժամանակ եւս Վաղարշը առաջ տանելով հայոց այրուձին ճախճախում է զորքին, բայց այդ ներխուժած հյուսիսական ցեղերին, բայց սպանվում է կռվի դաշտում եւ ինքը այդպես ընկավ կռվի դաշտում։ Հետաքրքիր բան չեմ ուզում ընդհատել, բայց հետաքրքիր էլեմենտ, փոքրիկ ներփություն։ Թակավորը ռազմի դաշտում էր իր զինվորների հետ։ Առաջինը ինքն էր կռվի դաշտում եւ զորքը չէր գնում առաջ, երբ որ արքան առաջինը չէր հենց, առաջի գծի վրա էր հենց ինքը։ Ինչպեսի բարոյական գիծ։ Այո։ Հայ թակավորը զինվորներից առաջ է կռվում։ Եվ նույնիսկ իրեն զրահով կամ մի բանով ինքը սովորական այսպես, չգիտեմ, զորավարից կամ սպայից չէր տարբերվում։ Ինքը
հատուկ էսպես ոսկե ջրած կամ եսիմին զրահով, սենց չգիտեմ փետուրներով բան են։ Ակնթանկային բաներ չուներ։ Ոչ մի բան չուներ, այո, տենց հատուկ։ Սպառազինություն։ Եվ շատ այդպես պարզ հասարակ էր, դա բնական էր, որտեվ այդ հասարակ այդ ճշմարտությունը նա գիտեր, որ իրեն այսպես առանձնացնելով իրեն ազգից, բնականաբար հենց իրեն ազգի եւ իրեն մեջ պետք է մեծ ճեղք ստեղծվեր եւ դա է խնդիրը լինում հենց իրեն համար։ Մենք ինչու ենք պատմությունից խոսում, բարեկամներ, համեմատեք այդ օրերը այս օրերի հետ։ Տեսեք, այսօրվա իշխանավորները արդյոք պատերազմի առաջին ճակատում են կռվում, թե թաքնված են հազարումի չասեմի 30-40 թիկնապահների հետևում։ Լավ, Սելի Գևորգ, մենք պարտավոր ենք գնալ կարճատև դադարի, Սելի բարեկամներ, մնացեք մեզ հետ, մենք շարժվելով վերադառնանք եւ կշարունակենք մեր զրույցը։ Ինչ գեղեցիկ է գույնը ծորենի եւ ինչ անուշ է բուրմունքը հացի։ Շուշան լավաշ, մեր ավանդական հանուհոտ ունեցող հայկական հացը, ձեռքով պատրաստված շուշան լավաշ հացը, մեր պապերի սիրած հացը։ Հարգելի հայրենակիցներ, ահա արդեն 24 տարից ավելի է, ինչ ես ընտրել եմ տների արգու վաճառքը, real estate sales, որպես իմ հիմնական զբաղմունքը։ Տարիների ընթացքում real estate շուկան միշտ փոփոխության մեջ է եղել, եւ ահա հիմա նույնպես այն գտնվում է շատ մեծ անցման շրջանի մեջ։ Տարիների ընթացքում ես մասնագիտացել եմ բանկերի կողմից արգրաված տների եւ շորցելերի մեջ։ Եթե տների արգու վաճառքի հետ կապված որևէ հարց ունեք, խնդրում եմ անվարան զանգահարեք ինձ եւ ես ձեզ կտամ բարձրակարգ մասնագիտական սպասարկում։ Շնորհակալություն։ Central Optical անունը տնօրինությամբ Լևոն Ավակյանին, հայտնի հայ գաղութին Գլենդելի եւ մոտակա շրջաններում ավելի քան 34 տարիներ։ Լևոն Ավակյանը վկայված է Master Optic-ն եւ California Board-ի վկայագրերով։ Նա իր հրաշք ձեռքերով եւ արդիական գործիքներով տեղում է պատրաստում բարձրորակ ակնոցները։ Մենք ունենք ակնոցների ճոխ ընտրանի, որը կգոհացնի յուրաքանչյուր բարձրաճաշակ կնորդի։ Լևոն Ավակյանը նաեւ կոնտակտ լինզերի հիանալի մասնագետ է։ Համեցեք Central Optical, հեռախոս 84077772։ Բարեկամ, Անայիտ հիմնադրամի նպատակն է Հայաստանում բարելավել ընտանիքների սոցիալական վիճակը, նպաստելու համար ծնունդների աճին։ Հիմնադրամը 2000 թվականից օգնում է Հայաստանի մարալի քաղաքի հղի կանանց և նորածիններին։ Ֆինանսական օժանդակությունը անապահով հայ ընտանիքին քաջալերում է երեխա ունենալ։ 1.5 միլիոն զոհերի դիմաց 1.5 միլիոն երեխայի ծնունդ։ Սա է հիմնադրամի առաքելությունը։ Նվիրատվությունների կամ անձնապես երեխաներին հովանավորելու համար զանգարել 818-409-0655 համարով։ Մայրերը և երեխաները ձեզ են սպասում։ LA General ապահովագրական ընկերությունը ընդլայնում է իր ծառայությունների շարքը։ Այսուհետ դիմելով LA General ընկերություն, դուք կարող եք ապահովագրել նաև բեռնատար ավտոմեքենաներ, տրակներ շուկայի ամենացածր գներով։ Ուշադրություն, LA General ընկերությունում ապահովագրված բեռնատար ավտոմեքենաները իրավունք ունեն տեղափոխել իրենց ապրանքատեսակները Միացյալ Նահանգների 48 նահանգներ։ LA General, վստահելի ապահովագրական ընկերություն։ Զանգահարեք։ LA General Insurance. Հարգելի բարեկամներ, բժիշկ Հարություն Մգրչյանի ադամնաբուժարանում կատարվում են ադամների նրվերի հերացում, root canal, ադամների շաբիկների և գամուրջների պատրաստում, կոսմետիկ պոմպներ, գերս ադամնաշարեր և լինդերի բուժում։ Ընդունվում են դարբեր տեսակի ապահովակրություններ և մեդիկալ։ Հասցեանը 12512 Victory Boulevard, North Hollywood, հեռախոս 818-753-9994։ Առողջ ծնունդ, առողջ մարմին, առողջ միտք։ Western Gourmet smells so good. Բարեկամներ, մենք վերադարձանք։
Գևորգի հետ զրուցում ենք մեր խորը անցյալի մասին եւ փորձում ենք համատություններ անցկացնել մեր ներկայի հետ։ Եվ կարծեք թե որ խաղը շարունակվում է եւ շատ բան չի փոխվել, միայն մարդկանց բարոյական նկարագիրն է փոխվել եւ վարած մեքենաները եւ կյանքի նկատմամբ ունեցած փիլիսոփայությունը եւ ազգի նկատմամբ ունեցածերն ու հավատարմությունը շատ դրանք են փոխվել հոգեոր ասպեկտները հիմնականում։ Ուրեմն Գևորգ ջան, վաղարս երկրորդին հասանք եւ նա զոհվեց ալանների հետ պատերազմում եւ խոսով առաջին մեծը եկավ իշխանության 98 թվականին։ Այո, այո, նա զոհվեց եւ խոսով առաջինը եկավ իշխանության եւ հենց սրա վրա մի քանի հատ պարզապես նկարներ կա, որ հենց խոսրով առաջինից ենք սկսելու, ուզում եմ անդրադառնանք այդ նկարներին հիմա։ Խնդրենք մեր լինի, որ դնի նկարները։ Հա, հիմա կդնի, տեսնում եմ, որ արդեն նմատի է։ Հա, ուրեմն, այո, խոսրով առաջինը կամ խոսրով մեծը, 198-ի նա հենց առաջի բանը հենց հետ մղեց այդ ցեղերին եւ այսպես բաջիջ արշավանքներ իրագործեց իրենց դեմ եւ մեծ հաջողության հասավ գերեց այդ ցեղապետներին, որոնք հենց նաեւ մասնակցել էին այդ թալանի բնույթ կրող այդ արշավներին դեպի հյուսիսային մասերը Հայաստանի, այո, եւ խոսրով առաջինը մեծ հաջողությունների հասավ եւս, այո, արդյոք խոսրով առաջինը վաղարշի որդին էր։ Չի ասվում, ես ուշում տեղ չեմ հանդիպել։ Աղբյուրներում հստակորեն չի նշվում, բայց ամենայն հավանականությամբ այո, որովհետև, խնդրեմ, որովհետև վաղարշ երկրորդի ժամանակ էր, որ ժառանգական եւ վերջնական այդ փոխանցումը արշակունյաց հաստատվեց։ Դրա համար ամենայն հավանականությամբ ես կասեմ այո, որովհետեւ հենց վաղարշ երկրորդի ժամանակ էր, որ դա հաստատվեց եւ ասենք Սոհեմուսի նման էլ թեկնածուներ երբևիցե չեղան, գոնե հռոմեացիների կողմից։ Մենք կտեսնենք, որ Սասանյանները փորձարեցին մի քանի հատ իրենց այսպես թեկնածուներին, բայց չհաջողվեց։ Ահա, մենք այստեղ տեսնում ենք հենց խոսրով առաջինին կամ խոսրով մեծին, ուրեմն սա եւս 19-րդ դարի այդ վարպետների գործերից է, շատ փայլուն ձևով նա ցույց է տալի խոսրով մեծին, որը վերադառնում է վաղարշապատ այդ հաջողակ ռազմական արշավանքներից հետո հյուսիս եւ հետը շատ գերիներ է բերում եւ հեսա մենք կտեսնենք այդ գերվածներին։ Այստեղ մենք տեսնում ենք արդեն բոլոր այդ գերված ցեղապետներին, որ հարցակվել էին եւ որոնք նաեւ փալանչիները, այո, որոնց նա փաստորեն գերում է եւ այսպես շքերթի նման իրենք շխտայված բերում է վաղարշապատ եւ իրենց միայն բաց է թողում, որ իրենք երթվում են, որ էլ պետք է դադարեն այդ իրենց նման ձևի բաները եւ նույնիսկ հավատարմություն են իրեն հայտնում, ամբողջ այդ հյուսիսը փաստորեն իրեն արդեն գերիշխանության եւ հայքի ոլորտի ներքո էր խոսրով առաջինի ժամանակ, դրա համար ինքը հենց անվանվում է մեծ, խոսրով մեծ այդ բոլոր հաղթանակների համար։ Ահա, մենք այստեղ տեսնում ենք այդ 217 թվականի մծբինի ճակատամարտի վերակազմությունը, որը տեղի ունեցավ հռոմեացիների եւ պարթևների միջեւ, եւ ուրեմն զորքը առաջնորդում էր պարթևների կողմից արտավան 5-րդը, որը պետք է ճակատագրորեն դառնար վերջին պարթևած արքան, եւ ինչի է սա կարեւոր, որ նման այս հռոմեա պարթևական բախումները բավականին թուլացրեցին պարթևած արշակունյաց տողմը եւ դա հիմք դրեց, որ արդեն 226 թվականին Պարսկ, ուրեմն երկրամասից առաջ եկավ Սասանյանների տողմը հանդինս Արտաշիրի, որը տապալեց պարթևած արշակունյաց տողմը 226 թվականին, որը ավելի թուլացավ, երբ որ արտավան 5-րդը նաեւ վաղարշի հետ, իրեն եղբոր վաղարշի հետ մտավ պայքարի մեջ գահի համար պարթևած, եւ դա ավելի թուլացրեց իրենց, եւ Սասանյանները 226 թվականներին կարողացան այդ ճակատագրական փլուզումը անել պարթևած հարստության, եւ նոր հարստություն բարձացավ Իրանի, Իրանում որպես նոր հարստություն Սասանյանները առաջ եկան։ Մենք այստեղ տեսնում ենք արտավան 5-րդի դրամը, վերջին պարթևած արքայի
որը պաստորեն ինչպես ասեցինք վերջին արքաներ և սա շատ կարևոր իրադարձություն էր, և որ արշակունիները Պարթևստանում տապալվեցին և Սասանյանները առաջ եկան, դա բնականաբար հայ արշակունյաց և Պարսից Սասանյանների միջև ճեղք բացեց, որովհետև բնականաբար չընդունեցին մեր արշակունիները այդ գահանկեցությունը, և պայքար սկսվեց Սասանյան Իրանի դեմ, և այս թվականից հետո 226-228-ից հետո հայքը արդեն բռնեց ավելի հռոմի կողմը, ավելի բռնեց իրեն պայքարի դեմ Սասանյան Իրանի դեմ։ Այստեղ մենք տեսնում ենք եւս մեր հետյալին, ծանր հետյալին, որը ինչպես շատ ենք ասել, այսպես մեր զորքի կորիզներ, միջուկը, և այսպես հենց հռոմեացիները առաջին հերթին, երբ որ փորձում էին հայքը քաշեին իրենց կողմ, հենց իրենց ոնց որ կարևորագույն իրենց կռվանը մեր հայ այրուձիներ, որ ուզում էին իրենց կողմ կանգնել և կռվել իրենց լեգիոնների կողքին։ Ահա, մենք այստեղ տեսնում ենք արդեն մեր վերակազմությունը ազատների զրահների, որոնք կրում էին այս օղակաձև զրահը, ճկուն զրահը օղակներով իրար հետ կապվնված, որը բավականին այս ոչ մեկ կտորալ այս ճկուն, այս օղակաձև զրահները շատ ավելի շարժունակությունը մեր ազատների հնարավորություն էին տալի, թե հետյալ, թե հետևակային, ուրեմն ազատներին, որոնք կրցեր նախարարական տոհմերից էին, որ իրենք բավականին այդպես կարողանան մարտունակ լինել կռվի դաշտում և շարժունակ և մարտունակ։ Ահա, մենք այստեղ տեսնում ենք միհրական վահանը, այսինքն սա շատ կարևոր է, որովհետև ուրեմն այս ժամանակաշրջանում արդեն ամենատարածված բաններ նաև զորքում միհրականությունը, թե հայոց զորքում, թե նա անցավ նաև արդեն հռոմեական զորքերին, մենք շատ ասեցինք, որ լեգիոնականները միշտ շփվում, առնչվում էին, Հայաստանում էին երկար տարիներով և այլն, և նույնիսկ հայ մեծամեծներ, ազնվականներ դառնում էին զորավարներ արդեն հռոմեական զորքերում, և այս միհրականությունը տարածվեց, կայսրները դարձան միհրի երկրպագուներ, և որպես պահապան միհրը հենց պատկերվում էր վահանների վրա, և լեգիոնականները կրում էին այս վահանները, և մենք մեհյաններ, այսինքն մեհյան հենց միհրի անունով է, կամ միհրյան, կամ այդպես մեհյան սղված ձևով է, ամբողջ Եվրոպայով մեկ, ամբողջ հռոմեական կայսրությունով մեկ, մենք տեսնում ենք այդ մեհյանների մնացորդները, որ այդ ժամանակ գերիշխող հավատամքներ ամբողջ հռոմեական կայսրության արդեն դարձել։ Այստեղ մենք տեսնում ենք նույնիսկ ավելի ուշ 4-րդ դարում, երբ որ քրիստոնեությունը նաև ընդունվեց հռոմեական կայսրությունում, շատ անգամ հենց Քրիստոսը նույն ձևով պատկերվում էր վահանների վրա, և շատ անգամ հենց միհրին նման էր ինքը պատկերվում, այսինքն նույնիսկ այդ վաղ ժամանակաշրջանում նա նույնացվում էր հենց բուն միհրի հետ, և հենց այդպես է պատկերվում էր, թե հռոմեական լեգիոնականների կողմից, թե նաև հայկական ստորաբաժանումների կողմից, և շատ վառ օրինակ է եւս ինքը ինչպես է պատկերվել վահանների վրա, այսպես։ Ահա, մենք այստեղ տեսնում ենք, ուրեմն այս խոսեցինք մեհյանների մասին, սա պահպանված այդ ավերակներն են մեհյանի, այս մեկը կոնկրետ Գերմանիայում, և մենք այստեղ տեսնում ենք իհարկե միհրին և այս ուրեմն մեհյանի մնացորդները, որը Գերմանիայում ժամանակին շատ կարևոր մեծ մեհյան էր, և դեռևս գոյություն ունի առ այսօր, շատ այցելողներ ունի։ Ահա, մենք այստեղ ուրեմն տեսնում ենք, սա կադրեր են այս ուրեմն գեղարվեստական շարժանկարից, հոլիվուդյան 1964 թվի, որը կոչվում է հռոմեական կայսրության անկումը, շատ հայտնի այդ ժամանակ մեծ ուրեմն տենց ֆիլմ էր, որը ինչպես ասեցինք այդ շատ պատկերում է այդ ժամանակվա հայքի կարևորությունը, և մեջը շատ հայտնի դերասաններ են,
Sophia Loren, Alan Guinness, hence Omar Sharif, hence Omar Sharif, Tigran Yotiroti Derun, Kam Sohe Musi, Vopes Inca Hyots, Arkane, Yavambuch, Reman Filmi Himkanae, Vor. And Kaiser Marcus Aurelius assume vor meg petke aynpes anenk vor haike mer kogmits martnchi partherneri dem yev amen inch petke romani vor sirashahi vor haike iren kogme krvi partherneri dem yev inchpes tesmek Omar Sharif mayrik filmi chat tariner arach yevs aynpes hayi derum yeghel e a amen kaysteg tesnumen kadrer ait chat haiki filmits 1964 tvi Aha, մենք այստեղ տեսնում ենք ուրեմն հռոմեական այս դրամների վրա շատ-շատ էր պատկերվում տարբեր տեսակի հայքը, այսպես հայկական թեմատիկան շատ է հռոմեական դրամների վրա, կարելի ասել ամենաշատը թերևս։ Մոտավորապես որ դարի դրամ է։ Սա երկրորդ դարի դրամ է, որը պատկերում է հենց մի հայուհի մեր ազգային տարազով, որը խորհրդանշում է հենց հայքը կամ Հայաստանը եւ Արմենիա, այսպես ասած, եւ սա շատ հատկանշական է, որ եւս այդ ժամանակաշրջանից է։ Ահա, մենք այստեղ տեսնում ենք ուրեմն անահտական տաճարի սպասավոր քրմուհու տարազը եւ զգեստը եւ իրեն, որքանով է մոտ իրականը։ Ահագին մոտ է, որովհետեւ նույնիսկ այդ այն Ագաթանգեղոսի ուրեմն բնութագրելով բանով մոտ է զգեստը, ճերմակ, այդպես եւ այլն, ծաղիկները եւ միրգը որպես պատխաբերության խորհրդանիշ գլխին թագի վրա եւ այլն, բավականին մոտ է եւ մասնավորապես հետո մենք կանդրադառնանք իհարկե, որ հետագայում նույնիսկ Սասանյան արքաները, որ շատ կարճ ժամանակում հայքում իշխեցին, հանդինս օրինակ Հորմիզդ Արտաշիրի, իրենք երբ որ վերադարձան, հետագայում դարձան Երան շահրի կամ Երանի Իրանի արքաներ, իրենք միհրականությունը դասեցին առաջնային եւ նույնիսկ դրամների վրա հետագայում այդ Հորմիզդ Արտաշիրը, որ մի պահ հայքի արքա էր, նա երբ որ օծվում է, ինքը իրեն դրամների վրա միհրին է պատկերում, խախտելով այդ երկար ավանդույթը, որ միշտ Ահուրա Մազդան պետք է իրեն թագը տա, իրեն արդեն դրամների վրա հայքում գահակալելուց հետո նա արդեն միհրն է իրեն թագը տալիս, այսինքն միհրականությունը նույնիսկ այնտեղ տարածվեց։ Հետաքրքիր է, Հորմիզդ Արտաշիր 253 թվականին 261 թվականին Հայաստանի թագավոր դառնալով մի անգամից հավատապող եղավ, մի անգամից միհրական դարձավ, թե նա էր այդպիսին ուղղակի իր նա համարյա կալես է վստահաբար արդեն միհրականությունը շուտ էր մտել Իրան իհարկե հայքից, այո, բայց միշտ առաջնությունը տրվում էր Գերագույն Ահուրա Մազդային հարշակույների ժամանակ, այո, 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 իսկ ուրեմն իրեն ժամանակ արդեն այդ գահակալությունից հետո մենք տեսնում ենք, որ փաստորեն միհրն էլ արդեն, միհրն է իրեն թագը տալի։ Ուրեմն կարելի է ենթադրել Սասանյան այդ տրոնական տոհմի համար միհրի պաշտամունքը մի քիչ ավելի կարևոր էր, քան իրենց նախկին։ Իհարկե, իհարկե, ճիշտ է, իրենք այսպես ուզում էին այդ Աքեմենյան հզորությունը վերահաստատեին, բայց մենք շատ ենք խոսացել դրա մասին, այո, նույնիսկ զրահադաշտականության արմատների են ամենասկզբից այդ ձևավորման մեջ, այսինքն զրահադաշտի ծնունդը հայքում, այդ Մուսասիր, Մուծածիր Արդինի տաճարի տեղանքում եւ այլն Ուրմիայի կողմերում։ Այո, այդպես, այդ վերջին նկարի միջոց քրմերն էին, նաեւ սպասավոր քրմերն էին, ցույց տվեցին ուրեմն անահատական տաճարի քրմուն, իսկ այդ վերջինը քրմերն էին։ Ուրեմն Գևոր ջան, մենք եկանք նորից հասանք մեր հերթական կարճատև դաթարին, կվերադառնանք եւ մի փոքր խոսենք մի քանի րոպե այդ 253-ի 298-ի խոյնացումը, շատ այդ 26 խառնակ տարիների մասին, թե Հայաստանը ինչպես կիսվեց Արևմտյան Հայաստանում, ուրիշ թագավոր էր Արևելյան Հայաստանում, ուրիշ թագավոր էր մինչև Տրթադ երրորդի մուտքը Հայաստան եւ նորից վերամիավորումը, այո, նախ ինքը եկավ որպես Արևմտյան Հայաստանի թագավոր եւ հետո կխոսենք այդ մասին։ Միշտ բարեկամներ, խնդրում մնացեք մեզ հետ, մենք շուտով կհետանանք։
Հարգելի բարեկամներ, բժիշկ Հարություն Մգրճյանի ադամնաբուժարանում կատարվում են ադամների նրվերի հերացում, ռութ քնալ, ադամների շաբիկների և գամուչների պատրաստում, կոսմետիկ պոմպներ, գերծ ադամնաշարեր և լինդերի բուժում։ Ընդունվում են տարբեր տեսակի ապահովակրություններ և մեդիկյալ։ Հասցենը 12512 Վիկտորի Բուլվար, Նորթ Հոլիվուդ։ Հեռախոս 818-753-9994։ Ինչ գեղեցիկ է գույնը ծորենի և ինչ անուշ է բուրմունքը հացի։ Շուշան լավաշ, մեր ավանդական հանու հոտու ունեցով հայկական հացը, ձերքով պատրասված շուշան լավաշ հացը, մեր պապերի սիրած հացը։ Central Optical անունը տնօրինությամբ Լևոն Ավակյանի, հայտնի հայ գաղութին Գլենդելի և մոտակա շրջաններում ավելի քան 34 տարիներ։ Լևոն Ավակյանը վկայված է Master Optical և Կալիֆորնիա Բորդի վկայագրերով։ Նա իր հրաշք ձեռքերով և արդիական գործիքներով տեղում է պատրաստում բարձրորակ ակնոցները։ Մենք ունենք ակնոցների ճոխ ընտրանի, որը կգոհացնի յուրաքանչյուր բարձրաճաշակ կնորդի։ Լևոն Ավակյանը նաև կոնտակտ լինզերի հիանալի մասնագետ է։ Համեցեք Central Optical, հեռախոս 818-240-7772։ LA General ապահովագրական ընկերությունը ընդլայնում է իր ծառայությունների շարքը։ Այսուհետ դիմելով LA General ընկերություն դուք կարող եք ապահովագրել նաև բեռնատար ավտոմեքենաներ, տրակներ շուկայի ամենացածր գներով։ Ուշադրություն, LA General ընկերությունում ապահովագրված բեռնատար ավտոմեքենաները իրավունք ունեն տեղափոխել իրենց ապրանքատեսակները Միացյալ Նահանգների 48 նահանգներ։ LA General, վստահելի ապահովագրական ընկերություն։ Զանգահարեք։ LA General Insurance։ Տարակում եք շաքարախտով, ունեք բարձր ճնշում, հոդածավեր, մեջկացավ, ենթարկվել եք վթարի, հարկավոր են գրին քարտի, վարորդական և աշխատանքի քննություններ, այցելեք բժիշկներ Դավիթ և Նազելի Չարչյաններին, որոնք 22 տարի արդեն որ հոգում են համայնքի առողջական հարցերը։ Այստեղ կատարվում է նաև արյան քննություն, կարդիոգրամա, X-ray, ֆիզիոթերապիա, պատվաստումներ, ընդունում են մեդիկալ, մեդիքեր և այլ ապահովագրություններ։ Ձեր առողջությունը ձեր ձեռքերում է։ Զանգարեք 818-241-0220 և դուք կվերագտնեք ձեր առողջությունը։ Այստեղ բուժում են ոչ միայն հիվանդությունը, այլ նաև մարդուն։ Հարգելի հայրենակիցներ, ահա արդեն 24 տարից ավելի է, ինչ ես ընտրել եմ տների արկուվաճարկը real estate sales որպես իմ հիմնական զբաղմունքը։ Տարիների ընթացքում real estate շուկան միշտ փոփոխության մեջ է եղել, և ահա հիմա նույնպես այն գտնվում է շատ մեծ անցման շրջանի մեջ։ Տարիների ընթացքում ես մասնագիտացել եմ բանկերի կողմից արգրաված տների և շորցելերի մեջ։ Եթե տների արկուվաճարկի հետ կապված որևէ հարց ունեք, խնդրում եմ անվարան զանգահարեք ինձ և ես ձեզ կտամ բարձրակարգ մասնագիտական սպասարկում։ Շնորհակալություն։ Առողջ սնունդ, առողջ մարմին, առողջ միտք։ Western Gourmet smells so good. Բարեկամներ, մենք վերադարձանք մինչև Գևորգի հետ մեր հաճելի զրույցը շարունակելը, այստեղ տեղեկատվությամբ լեցուն զրույցը շարունակելը, ձեզ ուզում եմ մի հետաքրքիր հայտարարություն անել, ուղղակի տեղեկատվության իմաստով, երկու շաբաթ հետո, ամսի 16-ին, երկու չորեքշաբթի հետո, մեր ծրագրի հյուրը կլինի Իտալիայից մեզ մոտ հյուրությամբ գտնվող Անտոնիա Արսլան անունով մի հայուհի, իտալացի հայուհի շատ հետաքրքիր անձնավորություն, մի սքանչելի անձնավորությունը շատ գործ է արել, և ուփատ օրը մարտի 18-ին երեկոյան 7:30-ին Գլենդելի հանրային գրադարանում նա ելույթ պիտի ունենա և պիտի խոսի իր գրած գրքի մասին։ Անտոնի Արսլանը հեղինակն է, Արտույտների ագարակը, հա, այս գրքի մասին պիտի խոսի, և այս գրքի հիման վրա պատրաստվել է
տեսա ֆիլմ եւ այդ տեսա ֆիլմն էլ արդեն կարծում եմ այնտեղ կլինի որ դու կարողանաս գնել ձեզ համար արտույտների ագարակ այս վերջերս այդ ֆիլմի մասին խոսվեց ահագին եւ նորից շեշտեմ Տիկեն Անտոնիա Արսլանը կլինի մեր հյուրը երկու շաբաթ հետո ամսի 16-ին եւ մենք նրա հետ խոսենք իտալա հայերի կյանքի մասին եւ այն մասին թե ինչպես նա հայտնաբերել էր, որ ինքը հայ է։ Շատ լավ։ Գերուջան, անցնենք առաջ, եկանք հասանք մեր ամենա այդ խառնակ շրջանը։ Հիմա պատմական փաստաթղթերի մեջ, չեմ ուզում քեզ փաստի առաջ կանգնեցնել, ուղղակի մեր այդ շրջանը շատ խառնակ է, բառից բուն իմաստով։ Ես խոհնացու բառն է, բայց ընդունում եմ 100%։ Այո։ Մենք ունենք Արևմտյան Հայաստան, այնտեղ ունենք թագավորներ, որոնք Հռոմեա մեծ են, եւ ունենք Արևելյան Հայաստան, որտեղ Պարսիկները Սասանյան թագավորները նշանակում են իրենց թագավորներին։ Ուրեմն 215-ից 250-ը 9-ը միջև Արևմուտքում ապրել թագավորել է, պետք է ասեմ Խոսրով երկրորդ, կարող է դու համաձայն չես, որովհետեւ այդ Խոսրով երկրորդին էր, որ սպանեց Անագը Որսի ժամանակ, եւ սա որդին էր դրթադ երրորդը, որ փախցրեցին տարան Հռոմ։ Այո։ Այդքան համաձայն ենք։ Լրիվ համաձայն ենք, շատ ճիշտ ես Համլետ ջան։ Մի քիչ այդ տարեթվերը վիճելի է։ Վիճելի են, բայց փաստական իմաստով, բայց փաստագրական փոփոխական առումով հիմնականում նույնն է, այո։ Խորենացին ինքը 100% չի ասում, թե ով ինչ է արել։ 100% չի, եւ դա թերևս կապված է նրա հետ, որ մի եկա, պաստորեն 400 տարի իշխելուց հետո Պարթևած Արշակունյաց տոհմը գահանկեց է արվում եւ առաջ են գալիս Սասանյանները, միևնույն ժամանակ Հռոմն է բավականին թուլանում է։ Այսինքն այդ խառնակությունը գալիս է անկայունությունից, որը իշխում է թե պաստորեն տարածաշրջանում, թե առհասարակ հին աշխարհում։ Ես դրանով եմ բացատրում եւ բնականաբար այս խառնաշփոթներ, պատերազմներ եւ այլն այդ անընդհատ դրանից է գալի եւ դրա վառ ապացույցն է, որ մենք իհարկե խոսեցինք Խոսրով մեծ այդ պայքարը շարունակեց եւ Իրանից հետո տրդատ Խոսրով մեծ առաջինը, Իրանից հետո տրդատ երկրորդը պայքարեց այդ շարունակեց այդ պայքարը իրեն որդին, որը արդեն այս գահանկեցությունն էր արվել 226 թվականին Պարթևած Արշակունյաց տոհմը եւ Սասանյանները այսպես մեծ ծրագիրներ ունեին վերախմբավորել Իրանը, այդ հին Աքեմենյան փառքը վերահաստատել եւ այլն եւ այլն, այսպես նկարտումներ ունեին եւ սկսեցին բախվել ուղղակիորեն հռոմեական կայսրության հետ, որը իրեն խնդիրներ այդ ժամանակ ուներ, հանդինս այդ մյուս հյուսիսային ցեղերի բաների, որ անընդհատ պայքարի մեջ էին։ Այդ իսկ գոթերը, վեստ գոթերը, այո, ամենը շատ են այդ տարբեր գերմանական ցեղեր։ Այստեղ մի բան կա, որ մենք պետք է հստակ հասկանանք, քանի որ Հռոմն էլ էր թույլ, Պարսկաստանն էլ էր թույլ, եւ մեկը մյուսին չէր կարողանում հաղթել, իրար հետ կռվում էին անընդհատ, եւ այդ երկուսն էլ թուլացան այդ ընթացքում։ Երկուսն թուլացան եւ Հայաստանն էլ հետները թուլացավ։ Հայաստանը հետը թուլացավ։ Եվ իմիջայլոց իհարկե դա կար ժամանակով Սասանյանները հզորացան մի քանի 100 տարի, սակայն ի վերջո բոլորն է պարտվեցին, որտեղ մի հատ մի նոր կարելի ասել երրորդ ուժ եկավ հանձինս արաբների, որոնք երկուսի այդպես պարզապես ոնց որ sense վրայով անցան, որտեղ այնքան էին արդեն սպառվել ու թուլացել իրար հետ, արդեն չէր կրվելով։ Հիմա Հայաստանում 253-ի վճակատագրական տարի է։ Այո։ Մեր խոսրովը փախնում է արևմտյան կողմերը։ Արևելքում նշանակվում է թագավորներ, այլ Արտավազդ, այլ Որմիզ Դարդաշիր եւ այլ եւ այլ, մինչեւ այս 253-ի եւ 287-ի արանքն է այս խառնակ շրջանը։ Այո, այո։ 287-ին է, որ Դիոկլետիանոս թագավորի Կայսրի իշխանության երրորդ տարում, ասում է Խորենացին, Հայաստան եկավ տրթած երրորդը։ Այո, այո, ուրեմն ասեցինք տրթած երկրորդը, որը իշխեց շուրջ որդին 200 Խորենացու մոտ հակում կա, որ նույնիսկ նույնացնել որոշ արարքներ, նույնիսկ բան Խոսրով մեծի հետ, բայց ինչևէ տրթած երկրորդը տրթատը տրթատ անունով հիշատակվում է հռոմեական աղբյուրներում, մինչև 252-53 թվական մնաց այդ ժամանակ, ուրեմն Արտաշիրի հաջորդը, այս շատ ռազմատենչ Սասանյան արքա շապուհը, շապու առաջին այդ մեծ արշավները սկսեց թե հռոմեական կայսրության դեմ, թե հայքի դեմ, որտեւ հայքը արդեն Խոսրով արդեն տրթած երկրորդի ժամանակ այդ մի շարք Պարթև նախարարներ, հայ նախարարներ մտել էին հյուսիսային մասերը եւ ռազմակալել էին այդ տարածքները, փորձելով ազատագրել Իրանը, վերահաստատել Պարթևած Արշակունիներին,
ուրեմն նա հակահարցակման անցավ շապուհը եւ կարելի ասել կարողացավ հաջողության հասնել։ Այդ ժամանակ տրդատ երկրորդն է լքեց հայքը եւ շապուհը իրեն որդի որմիզդ արտաշիրին նշանակեց նոր հայոց արքա։ Ահա արևելյան Հայաստանի։ Արևելյան Հայաստանի, այո, նա չկարողացավ մեծ հայքի մեծ հայքի արևելյան մասում ինքը կարողացավ հաստատել, այո, ուրեմն իրեն որդի որմիզդ արտաշիրին, որը իշխեց մինչև 273 թվականը։ Մինչև 273 թվականը, երբ որ շապուհի վախճանից հետո վերադարձավ նա արդեն Երան շահը, եւ ինքը այնտեղ նոր շահ որպես ինքը արդեն գահի վրա բարձացավ, եւ ինչպես ասեցինք, հատկանշական է նաեւ որ ավանդույթը խախտեց, Միհրին էր արդեն, թագը Միհրից էր ստանում, հայկում այդ երկար տարիներից հետո թերևս արդեն միհրականության երկրպագու, նա արդեն վերադարձավ դա, եւ իրենից հետո հայ շապուհի կրծեր որդի Ներսեսը ինքը գահ բարձացավ Հայաստանում, Հայաստանում ավելի շուտ այլ արևելյան հասում էլի, իսկ դրանից հետո տրթատ երկրորդից հետո ուրեմն այդ ժամանակաշրջանում մենք ունենք այդ մեծ ավանդույթը, որ Խոսրով երկրորդին ահաբեկելու համար Ագանթակենտրոսի մոտ կամ այլ պատմիչների մոտ, խորենացի եւ այլն կա, որ ուրեմն Անակ անունով պարթեված մի իշխան շապուհը ուղարկում է հայք, իբր թե նա պետք է ուրեմն նա էլ փախնում է այդ հալածանքներից, չէ՞ որ Սասանյան է պարթև բոլորին կոտորում է, եւ ինքը գալիս է հայոց արքունի Արշակունյաց, որ ընդունեք ինձ, ես հալածված եմ, իբր ինքը Սուրենյան տոհմից հալածված է, այո, ճիշտ է, ճիշտ է, եւ նույնիսկ այո, այդպես է, եւ 3 տարի ինքը այդպես այսպես արքայի վստահությունը, մոտիկությունը ձեռք է բերում, եւ այդ 3-րդ տարում նա փաստորեն ահաբեկում է արքային եւ փորձում են փախնել ինքը եւ եղբայրը, իհարկե թիկնապահները բռնում են այդ փախստի ժամանակ եւ սպանում են Արաքս գետը անցնելիս կամուրջի վրա, հենց իրենք սպանում են իրենց Անակին էլ եղբորն էլ, սակայն արքան այդպես հոգեվարքի մեջ հետո մահանում է Խոսրովը, սակայն ուրեմն Անակի որդին Գրիգորը նրան փախցնում են Կեսարիա այդ դայակները իրեն, իսկ Խոսրովի արքայի դայակները տրթատ արքայազնին փախցնում են Հռոմ։ Ինչ հետաքրքիր մելոդրամա, ինչ սերիալի նյութ։ Իսկապես, ու այդպես շարունակվում է արևելյան մասում, գերակշիռ մասում հայքի շարունակում են իշխել Սասանյան այդ արքայի արքաները, ներ բանը սկզբից ինչպես ասեցինք, որ միզ դարտաշիրը հետո Ներսեսը, եւ իսկ արևմտյան մասում իրենից հետո գահ է բարձանում արդեն Խոսրով երկրորդը 279 թվականին, մինչեւ 287 թվական արևմտյան մասում հայքի, այո, մինչ այդ արդեն տրդատը մեծանում է հռոմեական արդեն ուրեմն արքունիկում, կայսրությունում, Հռոմում, եւ ինքը շատ փայլուն ձևով այնտեղ ռազմական գործիչ է լինում, նույնիսկ դրվակա կայսերին այդ գոթական առաջնորդներից մեկը Մենամարտի հրավիրում նա է Դիոկլետիանոսին, Դիոկլետասի, այո, ինքը Մենամարտը վերցնում է իր վրա, հաղթում է այդ գոթական, դրա համար Դիոկլետիանոսը նա ուղարկում է Հայաստան, այո, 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 իսկապես, այսինքն իրեն պատիվը եւ նույնիսկ կյանքը կարելի ասել փրկելու համար, այո, շատ ինքը դրա համար երախտապարտ է լինում եւ կարքում է որպես հայոց արքա, եւ շատ ճիշտ է 287 թվականին ինքը արևմտյան հայքում արդեն հաստատվում է, եւ դրանից քիչ անց 293 թվականին Իրանում արդեն բանը Ներսեսն, Ներսես արքան Իրանում Սասանյանների ներքին պայքարներ է գնում, նա չի ընդունում այդ նոր Սասանյան արքային եւ ասում է ոչ, ես պետք է շարունակեմ, ես եմ շապուհ մեծի որդին, ես պետք է շարունակեմ, ես նոր շահը պիտի լինեմ, եւ ինքը մեծ զորաբանակով թողնում է հայքը եւ գնում է որ նոր արքա լինի, նա կարողանում է Տիզբոնում հաստատվել որպես արքա,
եւ պաստորեն այդ հաստատումից հետո, այսպես ասած, կարելի է ասել նաեւ նույնիսկ այդ շնորհավորանքի մեջ իրեն որպես նոր արքա կա տրթատի ողջույն է եւ ներկայություն անձամբ գնացել է ես մտակ կարդացի անձամբ գնացել է միգուցե հա հա ես մենակ գիտեմ որ շնորհավորանքը բայց միգուցե այո եւ դա պաստորեն այդ հենց այդ խառը ժամանակները ավարտվում են եւ 298-ին պաստորեն մենք խոսենք շարունակենք որ տրթատը վերան միավորում է ամբողջ Հայաստան շատ լավ ծեր հայնագիստներ եկա հասանք մի շատ ճակատագրական տեղ, հասանք մծբինի համաձայնությանը, նախքան մծբինի համաձայնությունը եղել է ճակատամարտ, որտեղ հաղթել են հռոմացիները եւ այլն եւ այլն։ Այդ թեման կշարունակենք հաջորդ մեր հանդիպման ժամանակ, միգուցե հաջորդ շաբաթ, որովհետեւ հաջորդ շաբաթ եմ ես ծրագրել, տեսնենք այս շատ կարևորագույն մեր պատմության մեջ այս հատվածը պետք է ավելի հանգիստ պարզաբանենք, մինչ այդ սիրելի Գևորգ, շնորհակալություն այս հետաքրքիր բաների համար եւ նորից հաջորդ անգամ նորից ձեզ քշեշտեմ, թե մենք ինչու ենք այս կախորանում այս շրջանի պատմության մեջ։ Բարեկամներ, շնորհակալություն ձեր բոլորի ժամանակի համար, որ մնացիք մեզ հետ, լսեցիք, հաջորդ շաբաթ կշարունակենք այս թեման եւ աստված ընդ բոլորիդ, խաղություն բոլորիս, շնորհակալություն Գևորգին, բոլորիս հետ ստացում։